Դատական ակտերի կատարման հարկադիր ծառայությունից 15 օր ժամանակ են տվել Դոլմամա ռեստորանի սեփականատիրոջը տարածքն ազատելու համար։ Ժիրայր Ավանյանը, ով արդեն 13 տարի պայքարում է Պուշկինի 10 հասցեում գտնվող իր սեփականությունը չկորցնելու համար, ասում է, ռեստորանի տարածքը երբեք վաճառել չի ցանկացել, բայց պարզվում է տարածքն արդեն իրենը չէ, այլ կառուցապատողինը։ Անհավատալի էր, չէի հավատում, թեև գիտեի, որ պրոցեսները գնում էին, բայց ոնց որ չես կարող պատկերացնել, որ ես ապրում եմ մի երկրում, որտեղ մեկը կարող է գա իմ սեփականությունը առանց ին համաձայնության, առանց գումարային որևէ խոսակցության, այսինքն ես չեմ համաձայնվել երբևիցես ավաճառել։ Այդ ընթացքում պարզվում է, որ իրանք կարողացել են գնալ բոլոր դատարանական ինստանցիաները ու համել պարզվում է, որ արդեն իմս չի, որտեվ երբ որ գնացինք հարկերը վճարելու, ասացին ստեղի համար հարկ պետք չի վճարել, ես ձերը չի։ Թեև հարկադիրը հստակ ժամկետ է ներկայացրել, Երևանյան հայտնի ռեստորանի սեփականատերն ասում է, իր տարածքը որևէ մեկին տալ չի պատրաստվում։ Դուրան առաջ կանգնելու եմ եւ ասելու եմ, իմ արջևով պետք է անցնեք, իմ վրայով պետք է անցնեք, ինձ պետք է ծեծեք։ Ժիրայր Ավանյանը նույնիսկ չի հետաքրքրվել, որքան փոխհատուցում են պատրաստվում իրեն տալ, որովհետև պատմությունն ի սկզբանե համարում է անհեթեթություն։ Իմ սեփականությունը գումարը տվել եմ, գնել եմ։ Ոնց կարող է պատահի մեկը գա ինձնից զորով վերցնի, ձեռնես կապեն, ասեն այս է գումարի քանակը, գնահատելն էլ մենակ իրանք կարային գնահատել։ Այսինքն ծիգը պետք է բերեր գնահատողներ, այդ գնահատողները, որոնք իրանցնեին, այդ գնահատողներն էլ փառք Աստծո նենց թվերով էին գնահատում, որ հեչ հետաքրքիր չէր ինչ թիվա։ Դեռ 2013 թվականին կառավարության որոշմամբ Բաբովյան-Պուշկին-Սախարով հրապարակի եռանկյունի տարածքը ճանաչվել էր բացառիկ գերակա հանրային շահ։ Տարածքի ձեռքբերողը Սամվել Մարապետյանին պատկանող Local Developers ընկերությունն է, թե ինչ է կառուցվելու կոնկրետ Դոլմամա ռեստորանի տեղում Ավանյանին հայտնի չէ։ Ինչ որ վերցրել են մինչև հիմա, ընդամենը վարձակալության են տվել։ Ընդամենը ուրիշ բիզնեսների տվել են վարձակալության։ Հիմա պատկերացրեք 23 տարեկան ռեստորանի պատմություն ունեցող Դոլմաման, ինչ հավեսով մեկը կվերցնի, այնտեղ Դոլմամայի փոխարեն կգրի Պոլմամա ու կդառնա ինքը Դոլմամայի պատմության շարունակողը։ Ինչ լուրջ վարձ կտան ստեղ իրանք։ Local Developers-ը դիմել էր դատարան, որպիսի փոխհատուցման դիմաց Դոլմամա ռեստորանի սեփականատերը Ժիրայր Ավանյանը ազատի տարածքը։ Դատարանի որոշումը եղել է, որ այս տարածքը, որտեղ հիմա մենք նստած ենք, այս տարածքը պետք է տրվի ուրիշ սեփականատիրոջ։ Այստեղ ոչ գնացքա կանգնելու, ոչ օդանավակայանա լինելու, քաղաքապետարան չի սարքվելու, ստեղ ամենայն դեպս մի սեփականատիրոջից վերցնել տալ ուրիշ սեփականատիրոջ, իմ համար այս տարիքում դեռ անհասկանալի է։ 2018 թվականի իշխանապողությունից հետո Դոլմամայի սեփականատերը նամակով դիմել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Նա մասնավորապես նշել էր, Հայաստանում որքան գործի հանրային գերակա շահ հորդորդվող կողոպուտի տեսակը, սեփականության անձեռնմխելիությունը չի հաստատվի որպես գերակա իրավունք։ Եղան լսումներ ազգային ժողովում, մի անգամ մեծ ժողով եղա, բոլոր այս թեմաներով դժվարությունները ներկայացան, թված թե շոթակի կփոխենք այս օրենքը, բայց արդյունքում չեղավ։ 2020 թվականին քաղաքաշինության կոմիտեում ստեղծված միջգերատեսչական հանձնաժողովը կառավարության առաջարկել էր Երևանի կենտրոնում բացառիկ հանրային գերակա շահ ճանաչված Պուշկին, Տերյան, Կողբացու եւ Հին Երևանցու փողոցներով պարփակված տարածքն այլևս չիրացնել եւ պահպանել։ Մենք ուրախացել էինք այդ որոշումը, որ կատարվել էր, որ ոչ մի շինարարություն չի լինելու կենտրոնում, հիշում եմ Մեսջանի ժամանակ էտ ասվեց, հետո էտ հանձնաժողովի արդյունքը էն էր, որ գերակաշահի մասին էլ ինչ-որ պետք է վերանայենք, էտ տպավորություններ, որ դա լինում է, դրա համար ես չէի հավատում, որ ես երկու օր առաջ էտ նամակը կստանայի։ Դոլմամա ռեստորանի սեփականատիրոջ շահերի ներկայացուցիչ Ալինա Ավետիսյանի խոսքով, միջգերատեսչական հանձնաժողովի քննարկումն ավելի ուշ է եղել, քան դատական ակտը։
Առայժմ տեղի է ունեցել հանձնաժողովի առաջին նիստը։ Հարցի լուծման միակ տարբերակը ըստ փաստաբանի կառավարության 2013 թվականի որոշումը անվավեր համարելն է։ Ես քաղշին գրություն եմ ուղարկել Տիկին Պետրոսյանին, տեղակալին, ընդ որում առաջարկ եմ արել, որպեսզի իմ կողմից վերհանված խախտումները ներգերատեսչական հանձնաժողովի երկրորդ նիստի ժամանակ բարձրացվեն, ու անպայման այդ հարցերի շուրջ քննարկում իրականացվի։ Ընդ որում առաջարկ եմ նաև ներկայացնել, ասել եմ, որ բնակիչները իրենք պատրաստ են, քանի որ մենք ունենք նաև սեսմիկների հետ կապված, հա, եզակացնել, որ սեսմակայուն են, նաև Տերյանի հետ կապված, իսկ նաև Տերյան փողոցի փաստաբանն եմ, ամբողջ չենքերի, քանի որ ասում ենք կսալիկա պատ ենք արտակին տեսքը կամ անցնենք անհրաժեշտության դեպքում այդ հարցերը կլուծենք, որպեսզի շենքերը պահպանվեն, բայց միևնույն է անգամ առաջարկ, ասում եմ, դեռ ևս չտարված։ Բայց եթե կառավարության որոշումը ինչ-ինչ պատճառներով օրինական ասեք անբավեր լինի, իմացեք, որ հնարավոր կլինի նոր Երևան եկած հանգամանքով ինչ-որ հարց լուծել։ Ռեստորանի սեփականատերը վստահ է նման վերաբերմունքով Հայաստանը Սփյուռքից եւ արտասահմանից ներդրողներ ներգրավել չի կարող։ Եկել եմ, հեսա տեսնում ենք ինչ ենք անում։ Եկել եմ 27 տարի է այստեղ եմ արդեն։ Բավականին ներդրումներ արել եմ, նորից նոր ներդրում եմ արել Դիլիջանում, երկրորդ տարածքն եմ վերականգնել, սարքել եմ, շատ գեղեցիկ բան եմ սարքել, բայց մի օր էլ կարող ապատայի Սամվել Մայրապետյանի պես մեկը, որոշի, որ իմ Դիլիջանի տարածքներն էլ ա իրան պետք։ Ժիրայր Ավանյանն ասում է, իր հյուրերին շատ ավելի համեղ կկերակրեր, եթե այս տարիների ընթացքում զբաղվեր միայն իր ռեստորանային բիզնեսով և ստիպված չլիներ հայտնվել դատական քաշքշուկների կենտրոնում։